Կարիս ասես օրինակ բլոկադան ինչա։ Դե հաղաց կապումա դալ թոքենյո վնկասացինյո։ Ես չի թողում չքի։ Մագանիում լալ պենշի մնամ։ Բլոկադան վեր ուտելիքներ չկա։ Անկարում չն մարդիկ հաղաց ճարին վեր ոտին։ Քամ չն հարքոյի մորքոյի գողկը։ Ռուսաստաններ չկարությամ, Երևաններ չկարությամ։ Իսկ գիտում ուս հովաճանապարը պակալ։ Թորքը։ Բախայապակալ։ Թորքը ասայեք վեր կողքը, մեկ ուջեր մունք էլ ապրինք, մեկ ուջեր եք մեր քաղաքում էլ դու ապրիս, մունք ասանանք չենք իրանք աբիժացնյա, սկսան ապադատուն էլ է։ Որպետև իրանք ոզ անստեղ կրևին, դա էտի կապան։ Կապան վեր մունք ուրախ չինինք, դխուրինինք միշտ, կարինք մեջ ամեն տղքինանք։ Դոնդոլի։ Երևի իրանք օզել ընկյան, ստեղ այս քաղաքն էլի օրոնին, այս շրջապակն էլի օրոնին, ճանապարհն է փակալում։ Իսկ շրջապակման վախտը ամենաշատը ինչ սոզյա ձեր կրծալ չի մամանջարը։ Ողողա դա բրծում է։ Ինսի աչագած, ես ինսի ատ կարմի խնձոս իլել չի։ Վերծ, անանաս, ծմերոք և մս բանը խնջր։ Կլուբնի կան ինգել եբ լշիսակ։ Իսկ օրինակ վեր լուսերը տանումըն, հինչ սանով էր վաղթը շուտ անցկենը։ Դե եթե մնաս կծում չում տեշում նի անում միկա, դա սատում ասա ձակուրթում միկա դի են այբենարանը կպրծնիք։ Նստած սպասում է վեր լուսերը տան։ Ստումում նկարում պադրուշկոց սկանչում զբաղվում, հետո վեր լուսերի կյամը հավատում չվի արդեն երկու ժամ անցակացավ։ Իսկ վեր ծմար նգազ չի լել, ոնց կթքացալ, վեր ծորտալել։ Մո մգնի կծրած եք հեշտի իրալի։ Վեր մա կարում թքացա համե բիլիտայա։ Բա մե հինգ վեր տակ ճուր չինում, ոնց կլղանում։ Եմ խտենց, պապա միատ պրիբորատ իրալի, ասալա դա մստը կցնանա ճուրը։ Բայց այդ լուսը անջատումը կարում չենք բենանինք լղանանք։ Այդ վախտը վախն ենք ասում լղանանք առավոտվան։ Կիպիցի լեկա թղցնանք լղանում։ Դեռ ինձ բայ պապանանում, անի կիպիցի են ինքը բենանում։ Կիպիցի են ինք կչունս մաչը թկանում է։ Թկանում է դիշկանում մաչ։ Այդո նի մոտում լղավ։ Եթե Եթե տուշի կարերի կարի գտա լղանակ, դե ես ու պապարը մաբաղան աղպես կուչիրա կարի կյով ադում դա լղանում, մուքերաջ մուք տուշում լղանակ, այս գաշ չիրում։ Բա օրինակ մեր գաշ չինում, մաման հունց է հատ սարքում։ Գազի բալոնով։ Են ամին գազոնին կարած գազա, նի տիտանավոք սարքում։ Նի գազը մի բալոն անջանավար կապույի գույնի։ Մինչև շրջապակում ու մեներ շրջապակում ից հետո հինչա փոխվալ քեզըտ է։ Եվ փոխվալ այի շրջարյում կինիմ մին ոյշտղ հետո ոյժարյում թա կիմ տսա բոլոգադա պրծա բեներ այմնի կսա։ Առաջ բենը մունք է իսկ լել չաստեր խրաված բենն այս ուրնես ընսկացնեիս, մենք վեր բենզին չկավիչել գազ, բեն տրնում չկյանք, առաջ մամամուզ տաքսիավալ էլ տնեիս, շկոլ, սածիկ, իսկ մենք բեն եթե տրնում չի ես վնավում, կյան մաման էլ աղբերիքին վնավ տանում է։ Օրինակ ինչ կրեիր ընեիր, եթե բլոկադա չիներ։ Գնամ Սոչի։ Գնամ պատիս կոկն նորից երտնամ կակ։ Քելում Երևան ատամնե սարքիմ։ Հարազատներս կես են Ռուսաստան։ Ես աջում ճանապարհն եմ պետք համ Ռուսաստան։ Ուտանն խոսվեի մեր բաբան մեզ ինչ արե։ Քինք մեր բաբի կաստադի կաս տոն ես դղ կենամ։ Ներա ու բաբա մեզ ինչ արաջ։ Հալա է նախրեք, բայց ինքը նորմաքի ճարքի մատողեք, բայց ինը խրեք ամնամ։ Բա ինչքան կար ինք ենանք շրջապակման մեջ։ Մինչև ճանապարհն եմ պետք վիվեջ։ Հայդ այդ որոս աչում։ Երևի նորս մինամիս։ Երկու ամիս։
վախը երկու ամիս, որովհետև շատ կարան չենք մնանք առանց լույս, առանց գազ։ Բայց իլա ձեր օրինակ մին օրվեր այսպես ամենալավն է լալ։ Իլա լա այդ օրը վեր պեն առաջի անգամ ռուսնեն պեն ըմպերալ, պեն արդեն մագազին էլ վեշտ այդքան շատ ալալ դիրտակած, այլ մի քանի տեղ ալալ դիրտակած, մաման քեց հածալ է մուզտը պենիկ կալայց կարտոշկա պեն, եկալ առաջի օրը մուզտը պեն ասարկալ բոր, ու կեյալանք։ Օրինակ եթե նախագահին ես ուրիշ ոնց կարիս այնիս վերջանապարը պեցվե։ Նախագահին բիդի գուրսանի շանցում մտածիս։ Դիլանի տրլանչ։ Կարե մաշինավ քինի Թուրքիայի նասի քեց էքստրաս։ Այս չին նախագահ կարողա ամենա ուրեղ մարդնա կարե Թուրքիայի նասի քիչ միան քինին դի։ Ուսկավունումա։ Իսկ ինչ մտածում, ինչ պիտի այն ինքը վեր ճանապարհը պեցվե։ Մեսախ քաղաքի մարդ կանց յորանինք։ Հետո քյանք նապադատանինք, խոչ արուսը չին։ Պիտի ծնամ ու լեզու սվերինք, քյանք յուրան սվրցնինք, բայց վեճ թա չարպիներ, այլ թե բարի։ Ուզումս դու միշտ Արցախում գենաս։ Հա։ Խե։ Դա իստեղ լավ օթա, շնչել պենկա։ Որովհետև ես Արցախում ծնվել, Արցախը իմ տանս է, ես ուզում ստեղ ապրեմ։ Ես շատ ցանկություն ունեմ վեր աշխարհում խաղաղություն լինի, վեր իմ հայրիկս քյավիճ փոստեր։